Այս գործը երբ ես առաջ անգամ ծանոթացա, ինձ միշտ հարց էր առաջանում, սրան ի՞նչ է, գիրք է թե գիրք չի։ Եթե գրականությունը ու արվեստը բաժանում են, չէ՞, գրականություն եւ արվեստը ասում։ Այդ դեպքում սա գրականությունն է թե արվեստի գործ։ Ու այդ բարդ խնդիրը բացելուց, գիրքը անթա թերթելուց չես իմանում, սա պետք է ընթերցվի թե նայվի։ Որովհետև մի կողմից պատկերներ են, բայց մյուս կողմից այդ պատկերները բոլորը գրել են, տարել են, եւ այդ պատկերները առանց հայերեն իմանալու ուղղակի մի քիչ անիմաստ կլինի նայելը։ Ուրեմն սա հնարավոր է թարգմանել, թե չթարգմանել։ Երբ Կարենը այս գիրքին ցույց է տալիս ու բացատրում է, թերթելը ոգևորած բացատրում է, մեկ էլ մի պահ կանգնեց, ասաց՝ «Կարո՞ղ ես գժվել»։ Ես ճիշտ ասած չպատասխանեցի, բայց հետագայում որ նայեցի, ինձ թվաց ինչ որ մի խենթությամբ բան կա, որովհետև իսկապես ինչ որ խենթության տար կա այստեղ, երբ որ Կարենի սա երրորդ գիրքն է, նախորդ երկու գրքերը խնդիր չկա, դրանք գրականություն են, բանաստեղծությունների գիրքը եւ արձակի, այս գրքի խենթությունը որտեղ որ այդքան հաճույք եկավ Երևան։ Այս գրքի ամեն տարից մինչև վերջ ինքն է ստեղծել։ Ուրեմն իր Photoshop-ի աշխատանքները, որևէ միջամտություն ուրիշ տեղից չկա։ Նույնիսկ տպարանը, եթե տպել ինքը իմանար, ինքը կտպել, որտեղ տպարանում առավոտից իրիկուն, ուրեմն տպագրող բանվորների կողքին, նրանց հետևելով տպագրական ամբողջ աշխատանքը նկարահանելով, ուրեմն հետևել է այս գրքի տպագրությանը։ Ամեն ինչ իրանն աստեղ, բացարձակ երևի տարերը, որ Մեսրոպ Մաշտոցից է փոխարել։ Եվ այս խնդրությունը, որ ասում իսկապես խնդրություն, իսկապես սա մի նոր ընթերցանություն, ընթերցանության կարիք է բերում։ Մեզ անծանոթ մի, այսինքն պետք է ձեր բերել մի այլ ընթերցանություն, որպեսզի կարողանալ կարդալ այս գիրքը, որը առաջաբանից արդեն երևում է, որ սա Սուրամի Բերդիա լեգենդի, ուրեմն լեգենդի միջոցով պատերազմի մասին խոսք է։ Հիմա ես կուզեի, Արամն է մեկ էլ ծանոթ գրքին, Արամ Պաչյանը, և հիմա խոսքը տամ Արամ Պաչյանին, որից հետո Կարենը կներկայացնի իր գիրքը, և դուք կարող եք արդեն հարցեր տալ։ Համաձայն եմ Վահանի հետ, որ ընթերցման ձևի մասին խոսքը բարձրացրեց, գիրքը մաս-մաս ծանոթացա, Կարենը փոխանցում էր, և ինձ համար էլ իրոք իսկապես մարտահրավերի էր նման, որտեղ առաջին անգամ, որ թերթեցի, ինչ-որ ֆորման ձևը շատ դոմինանտություն ուներ, և իր որոգայթի մեջ մի անգամից ինձ գցեց, և երեք տիպի ընթերցանություն եմ ունեցել, երեք ձևով էի ընթերցում, նախ սկզբից շատ արագ էի թերթում, հետո սկսեցի շատ դանդաղ, շատ վիզուալ տեսարաններին ուշադրություն դարձնելով գիրքը ընթերցել, և մի բան էր հետաքրքիր, որ այդ պրոցեսի ընթացքում չէի հասկանում, այդ ինչ-որ մի տեղ պրուստն էր ասում, երբ որ ընթերցում ես, ուրիշ բանի մասին ես մտածում, երկրորդ անգամ հասկացա, որ ուղղակի ուզում եմ հասկանալ, թե ինչ է կատարվում գրքում, ու ընկա, ինչպես ասում են, ինչ-որ մի խաղի մեջ, որը իրականում վերջում պիտի հասկանայի, որ սա խաղ չէր, եթե անգամ խաղ էր, վերջում բացարձակ այդ բանը իմ մեջից դուրս եկավ։ Մի ձևակերպում ինձ համար բնորոշում սահմանեցի ձևի մեղավորությունը, չգիտեմ ինչքանով հետաքրքիր կլինի այդ բնորոշումը, ձևի մեղավորությունը, որ ազատագրում է այն ասելիքը, որ կա այդպես գրքում, խոսել մի երևույթի մասին պատմական և հակապատմական, ինչ խոսք նաև, պատերազմի,
որը ինքնա արտահայտությունն է գտել այս ձևից դուրս, այս գրքի ձևի ամբողջականությունից դուրս, այսինքն այստեղ մի քիչ խաղի վիճակ կա, որ անհասկանալի է, սկզբում ասենք ինչա կատարվում, ինչի են բարերը քանդվում, ինչի են վերակազմավորվում, եւ ինձ համար մի բան նրա հետաքրքիր, որ փաստորեն անհնարինությունը խոսելու անհնարինությունը նաև կարող է հնարավորություն դառնա նոր ասելիքի ու նոր խնդիրը տեղ հասցնելու համար, այսինքն այս ինչ որ անհնարին մի բան որ կար, դա իր բովանդակային ու ձևի հիմնանյութն ու հղացքը ստեղծեց գրքում, այս է երևի շատ բան կարելի է գրքի մասին խոսել ու երևի թե ընթացքում հարցերը կլինեն Կարենին ու մենք խոսենք այդ ամեն ինչի մասին։ Ինձ համար էս գիրքը ստեղծելու ընթացքում և վերջում միշտ եղել է մի հարց։ Բազմաթիվ հարցեր, բայց այս հարցը միշտ մնացել է դեպքում։ Որքան ներկայացնեմ այս գիրքը, ինչ աստիճանի, որքանով։ Պատասխան դեռ չեմ գտել ու դրա համար այսօր թողել եմ ինքնահոսի, որքանը հասցնեմ, դրա համար չեմ գրի արել, որ ինչ որ մոռանամ, ուրեմն թող չասվի։ Գիրքը նախև առաջ մի փոքր պատմում գրքի ծննդյան վերաբերյալ, մինչև այս գիրքը գրելը ես գրում էի իմ Բանասևսների ժողովածուն, որը բաղկացած է երկու մասից, Բանասևսություն և դրանից հետո տվյալ Բանասևսության երազներ, էլ բանասևսական ձևով, կարծես նույն թեմաներն էին արծարծում, բայց այլ տրամաբանությամբ, երազային և այլ, և արդեն երևի մեկ-երկու տարուց ավել աշխատում էի հանգիստ այդ ժողովածու վրա, պատրաստում էի գալ Երևան, հրատարակել, արդեն շատ մոտ էր ավարտին եւ այն եւ այլն, եւ եւ ունեցավ ապրիլի պատերազմը։ Ապրիլյան պատերազմը երբ որ տեղի ունեցավ, ես Հայաստանում չէի, Երևանում չէի, դիրքերից հեռու էի, հրամատներից հեռու, բայց ես պապանձվեցի, ոչ մի մոտ բարեկամ չունեի, որ այդ պային զողում էր, բայց ինչ որ անում էր ամբողջ ընթացքում դադարեցվեց ամբողջովին, և ժողովածուն, և այլ գործեր, և նկարչություն, ամեն ինչ կողքի գնաց, և ես չէի կարողանում որևէ բանի վրա կենտրոնանալ, չէի հասցնում մեկի զոհը մարսել, երբ Facebook-ով պաշտպանության նախարարությունը անդադ գնդակոծում էր մեր ուղեղները, ցավում ենք եթե պարտանում, ցավում ենք եթե պարտանում, ես շնչակը դուրել լինում, ու մի քանի օր շարունակ ես պարզապես կրկնել եմ պատերազմ բառը մտքիս մեջ, որտեղ ուրիշ ոչինչ չէի կարող մտածել, ինձ համար շոկ էր, ես ապրել եմ առաջին պատերազմը Հայաստանում, բայց այդ ժամանակ ես 13 տարեկան պատանի էի, ու պատերազմ ինձ համար կարծես բնական մի բան էր, որտև իմ գիտակցական կյանքի շատ կարևոր մասն էր կազմել փաստորեն, դա նորմալ էր, մեր 8-րդ զանգվածում ամեն օր մարդիկ էին բերում, մարդիկ էին տանում, մեկ-մեկ միաժամանակ էին դուրս տանում շենքերից, և դա նշանակում էր, որ նրանց երաշխիքները տարբեր ժամանակ են սկսվում, ստեղծում էր կակոֆոնիա, ինչ-որտեղ զվարճալի էր, բայց նաև հող էր գալի, այդ ամեն ինչը սովորություն էր։ Այդ ժամանակ մենք հաշվում էինք հողերի թիզերը, երբ որ պատերազմ էր։ Ընկերս անընդհատ երկիր թերթից կտրում էր քարտեզները, ուրտեղ մենք չափում էինք, որ կոնկրետ այսօր քանի թիզ ավելացավ և քան թիզ պակասեց։ Այս անգամ մոտեցումը այլ էր, հողի թիզ չափը անցել էր երկրորդական, չորրորդական, տասներորդական պլան, և հիմա չափման միավորը ինձ համար դարձել էր մարմնամասերի թիզը։ Ու հատկապես եմ փաստը, որ պատաններ էին հերթով զոհվում, կյանք ընդհանրապես չտեսած, և շատ դեպքերում
տվյալ ուղին չընտրած, իսկին տվյալ պահին հրամատում չգտնվելը, գտնվելը չընտրած մարդիկ, մտածում է նաև ծնողների մասին, որոնք մեծացել են երեխաներին, կարծես ինքս է այդ մահը ապրում, կա այդ հայտնի միթոսը, միֆը, ինչու՞ է դա միֆ է, բայց որ մեռնելուց առաջ ամբողջ կյանքը աչքերդ առաջ անցնում էր, նրանց փոխարեն միև իրանց մոտ չէր հասցնում այդ ամբողջ կյանքը աչքերդ առաջ անցնել, որտեղ շատ արագ էր ամեն ինչը տեղ ունենում. Ես կարծես իրանց փոխարեն է տեսնում իրանց ամբողջ կյանքը, ինչպես ինքը փոքրիկ ժամանակվանից բարորից դուրս գալիս, մեծանում, ծնողների զվարճություն, ուրախություն պարգևում, ճղայնացնում մեկ-մեկ, երբեմն նաև հորը օգտագործում որպես ճոճանակ, ինչպես ասենք այստեղ, պահ, պահի երկու ձողերը վերացվել են ճոճանակի ձողերը, երեխան ճոճվում է, ճոճվում է այսպես. Այդ ամենը ինձ շատ մեծ ցավ է պատճառում, եվ մի քանի օր պատերազմ բառը կրկնելու հետևանքով ես նկատեցի, որ պատերազմ բառի մեջ կա հիասը։ Երբ որ հիասը բառը տեսա, պաստառ կազմեցի, որտեղ պատ և մ բառերն էին միայն կանգուն, մեջտեղի երազ բառը ջնջխված։ Ես պարզապես գրեցի դա, ֆոտոշոփով գրեցի այդ բառը, տպեցի, տառերը կտրտեցի, ճմրտեցի, մաս-մաս բզկտեցի, ֆոտո արեցի, նորից սկան արեցի և պաստառը դրեցի, բայց դա ինձ չբավարարեց։ Անընդհատ իմ մտքով անցնում էր պատանին, պատանին խրամատի մեջ զողվեց, պատանին խրամատի մեջ զողվեց, ազնազով, ողջ-ողջ և այն ու այն։ Ու անընդհատ իմ մտքի մեջ Սուրամի ամրոցի լեգենդի ֆիլմի հերոս այդ պատանին էր, ողջ-ողջ կողմնապատում են ամրոցի պատի մեջ, որպեսի ամրոցի պատը կանգում մնա և կարողանա վրացական իշխանությունը դիմակայել թուրքերի հարձակմանը։ Միշտ ուզում էի հասկանալ, նորովի էի ուզում նայես ֆիլմը, արդյոք այդ տղամարդը այդ պատանին ոնց որ Փարաջանովն էր ներկայացրել, հոժարական, ժպիտը դեմքին, աղյուսները շարմեր շուրջը, ցեմենտապատվում ու ժպիտը դեմքին, լուսավոր, այդպես թաղվում, մահանում, չէի հավատում։ Ուզում էի նայել նորից, հասկանալ ինչ է կատարվում, որտեղ մի կերպ պետք է արտահայտվեմ, որտեղ մեջս էր ամբողջը, չէի կարող պահել, պետք է շարժվեի դերից մի բան անել։ Երբ որ ֆիլմը փնտրում էի, ես գտա մեկ այլ ֆիլմ։ Գոյություն ունի Սուրամի լեգենդի ամրոցի առաջին տարբերակը, որը նկարահանվել է շատ վաղուց, կարծեմ 20-ականներին, վրացի ռեժիսորի կողմից, և ասի, այս մեկը նայեմ։ Նայեցին, այնտեղ պատմությունը ընդհանրապես այլ էր։ Փարաջանովի մոտ այս երիտասարդը, հոժարական, մտնում է խրամատի մեջ և ինքն է ոմնապատում հանուն իր ազգի փրկության։ Իսկ այս ավելի հին ֆիլմում, 20-ականների նկարահանված ֆիլմում, տղային հարկադրաբար են ոմնապատում ամրոցի պատի մեջ։ Մայրը փորձում է կանգնեցնել, թույլ չեն տալիս, մնում է նրան պարզապես դիտել, թե ինչպես է որդին կամած-կամած թաղվում պատի մեջ և մահանում։ Եվ ես հասկացա, որ 80-ականների վերջերին կամ կեսերին նկարահանված Սերգեյ Փարաջանովի ֆիլմը միգուցե ուներ որոշակի ուղերձ վրաց ժողովրդին, սովետի տապալման շեմին, միգուցե դրա համար փոխվել էր որոշակի չափով պատումը և ներկայացվել էր, որ այո, պատանը ահա ձեզ լավ օրինակ, պատանին պետք է ինքը հոժարական կարողանա ինքն իրեն ոմնապատել պատի մեջ։ Ինձ համար այդ պատանին այն բոլոր պատանիներն էին, որոնք ողջ-ողջ կանգնած էին մեր խրամատներում։ Եվ ինձ թվում էր, որ ողնապատվելուց հետո նաև այդ պատանին ասելիք ունի։
Եվ երբ որ ես փորփրեցի Չոնկաձեի ավանդությունը, որը այդ ավանդության կարծեմ գրավոր առաջին սկզբնապիրն է, այնտեղ նշում է, որ ռոմնապատումից հետո դեռ երկար այդ Աբրոցյան այն հատվածում, որտեղ պատանին ռոմնապատված է, թեթևակի երբեմն թրջվում է եւ ջուրը կաթում է այդ հատվածում եւ ժամանակ առ ժամանակ լուսնյակ գիշերներին մի սևազգեստին է թափառում այդ պատի մոտակայքում եւ կանչում։ Եվ ինձ մնում էր պարզապես այդ թացությունը փոխարինել բարերով կամ թարգմանել բարերի։ Եվ դրա համար առաջավանում նշված է, որ այդ պատանին միջև հիմա խոսք ունի ասելու, որտեղ նրան պարզապես հակադրաբար թաղեցին պատի մեջ եւ նրա փոխարեն խոսում են ինչ-որ գրողներ, ինչ-որ մարդիկ, ովքեր չեն էլ պատրաստում գտնվել խրամատում եւ կարող են խրոտ խոսել թիզ հանձնելու, վերցնելու եւ այլ բաների մասին, սովորաբար համոզվածնելով, որ նրանք չեն ներող գլխավոր դերակատար կոնկրետ գործի մեջ։ Եվ ինձ համար ստեղծվեց գրքի առաջին գլուխը այդ պատանու շնորհիվ։ Առաջին գլուխը բավականին ծավալուն է տեսքով, բայց բարականակով ոչ այնքան։ Ամբողջ գլուխը կազմված է մեկ բառից։ Ես սովորաբար չեմ գրակնում իմ ստեղծագործները, բայց սա այն մի դեպքն է, երբ գործի եմ դրել գրակնություն, ինքնագրակնություն եւ նաեւ ինձ համար կայացրել եմ թաբուի գաղափարը, այդ բառը, քանի որ հիմա գրքից դուրս եմ խոսում, դա պատերազմն է։ Գիրքը մասին է, բայց ոչ մի տեղ պատերազմ բառը ինքնին ամբողջությամբ գոյություն չունի։ Եվ առաջին գլուխը, այս մի, չգիտեմ, երևի 67-ը, հենց այդ բառի հնչյունների վերադասավորումներից եմ պահկացած։ Այդ երկար մի քանի օրվա մտորումների արդյունքում ես հասկացա, որ պատերազմի մեջ ոչ միայն երազ կա, պատերազմի մեջ կա պատ, պատերազմի մեջ կա արտ, պատերազմի մեջ կա պարտեզ, պատերազմի մեջ կա ամպ, պատերազմի մեջ կա երամ, պատերազմի մեջ կա ատե, ատելության արմատը, եւ դա հիմքանդիսացավ առաջին գլխի ստեղծման համար։ Հիմա մի քանի խոսք ընդհանուր երկի մասին։ Ասեմ, որ երևի թե ոչ մի անգամ գիրք գրելիս այդքան ես հաճույք կամ հաճույք չեմ ստացել, գրողական հաճույք ստեղծագործելիս, որքան ես գրքի ընթացքում։ Ու անթատ իմ մոտ մեղավորության զգացողություն կար, որ այլ մարդկանց զոհվելու առիթը կարծես օգտագործվում է իմ անձնական գրողական հաճույքը ստանալու համար։ Ու երբեմն իմ մոտ ստացվում է, ես նկատում եմ, թե ինչպես է ժպիտս մի անգամից կանգնում, երևի գրքին, ներքին ինքնա գրակնության պատճառով, բայց հետո ինձ սկսեցի սփոփել այն մտքով, որ ես պարզապես փորձում եմ լեզու դնել այն ջնջխված բերանների մեջ, որոնք այլևս խոսել ունակ չեն։ Այն, որ նախադասությունները հաճախ քրքրված են այս գրքում, հետևանքն է իմ պատերազմի մասին պատկերացումների, որտեղ ամեն ինչ քանդվում եւ ջարդվում է։ Ես պատերազմը այդ կերպ եմ պատկերացնում, ես չէի պատկերացնում պատերազմը ուրիշ ինչ կերպ նկարագրեմ, եթե ոչ բարերը իմաստազրկելով, բարերը ջարդելով, տառերը պոկելով մեջներից, ճիշտ ինչպես պատերազմն է անում մարդկանց հետ եւ շինությունների հետ եւ մշակույթների հետ եւ ամենի հետ։ Ինձ համար այլ կերպ արտահայտելու միջոց դեռևս չի գտնում։ Առաջին կոչը պատերազմի մասին մի բան ասելու եղավ այն ժամանակ, երբ որ ես լուր կարդացի Իսրայելի ռմբակոծությունից հետո, երբ որ հայտարարվեց, փոքրիկ լուր կար, որ հայրը իր դստերը գտավ երկու տարբեր հիվանդանոցներում։ Դա ինձ համար շատ ուժեղ խարված էր ու
Ես էլ ճանաչ կարծում չեմ, չէ մի երկու գիրք եք կարդում, բայց դրանք բոլորը այն հասարակվեցին ինձ այն համար այդ պահին, ուղղակի ինչ էր որ ասում էին, կարծես կորան խամրեցին ու ես չգիտես, սա ջնջխիչ կործանիչ լուր էր ինձ համար, գուցե չափազանց էի զգայուն այդ առումով, թե ինչ չգիտեմ, բայց ինձ համար այլ կերպ էր պետք, որպեսզի դա գիրքը լինի համահունչ, որ մենք շրջապատված ենք պատերազմներով ամբողջ ժամանակ, եւ միջին արևելքը եւ Հայաստանը ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակում, որի համար ես գրքում օրինակ դա մեկ նկարագրման եղանակ, խաղերազմ եւ պատահություն, եւ այդ իրավիճակում ես փորձում եմ խոսք գտնել, որ կարող եմ այս համատեքստում հնչելի լինել ու արտահայտելի լինել, ու այդ միջոցը, այո, ջարդված նախադասություններ ստեղծելներ։ Վահանը մի փոքր անճշտություն ասաց, որ ես միայն Մաշտոցի Ագուբենն եմ փաստորեն ուրիշից վերցրել, հենց Մաշտոցից, իրականում ճշմարտությունը հակառակն է, որովհետև ինձնից գրեթե ոչ մի օրիգինալ խոսք չկա այս գրքի մեջ, ինչ որ դուք տեսնում եք, դրանք բոլորը հղումներ են, դրանք բոլորը կայացած ստեղծագործներից, կայացած նկատյունեմ հրապարակված, հայտնի ստեղծագործներից, եւ ոչ միայն ստեղծագործներ, այլ նաեւ բանակցությունից խոսքեր են, որոնք ես պարզապես բսկտել եմ նոր իմաստներ ստեղծելու համար։ Օրինակի համար, ատերազմը, բուն ատերազմը գլուխը սկսվում է գարուն բառով, ամբողջ էջի վրա միայն գարուն բառն է, եւ հաջորդ էջում այդ գ-ն ընկնում է վրայից, և ինչ եմ ունում, դա գարունածունը արել, ուրեմն հայտնի արտահայտության սկիզբներ, հետագա էջերի մեջ այդ նախադասությունը բոլորվում է և նորից ճախճախվում, պարզապես ձյան փոխարեն այդ պատերազմ է, և բայց առանց սպայի, և հետո երազն է պոկվում, մնչից ընգնում, ճարդվում, կամ ուրեմն խոսքեր Մարտին Լյութեր Քինգից, կամ խոսքեր Տոլստոյից, խաղաղություն եւ պատերազմ վեպից, կամ Թումանյանի քարյակներից, փոքր հատված Եղիշեից, բանահյուսություն եւ այլն։ Հիմա մի փոքր կառուցվածքի մասին, ուրեմն այստեղ գրված է ատերազմը տպագրային ֆիլմ է X կադրվարկյան հաճախականությամբ։ Սա գիրք է, որտեղ X կադրվարկյանը ոչ թե այլևս ինչ-որ երիտասարդ ժամանակների խաղալիքի ջրիկ վեպի վերնագիր է, այլ բուն այն հաճախականությունը, որով դուք կարող եք ընթերցել այս գիրքը։ Այսինքն ես ձեզ ցույց տվեցի օրինակ ճոճանակի տեսարանը, եվ այդ ճոճանակը դուք ինքներդ կարող եք որոշել, թե այդ երեխան ինչքան է ճոճվելու իր պապայի ուսերին նստած, կարող եք հերթով էջը հետո առաջ անել ու նա շարունակելու ճոճվել, դա հենց այդ ու դանդաղությունը ինքներդ կարող եք որոշել, կարող եք ինչպես ասենք Վահան ասեց կամ Արամ, որ այլ է, եվ արագ թերթելով ստոպ կադրի անիմացիայի տրամաբանությամբ թերթել նայել, կարող եք պարզապես նայել որպես առանձին պատկերներ, բայց կա սյուժե, ես մտածել եմ, որ սյուժեյով ամեն։ Շատ տպարանում օրինակ բոլորը նայում էին այս պատկերը, եվ ձեզ հիմա հեռվից դժվար է երևում, սա մա բառն է, և բոլորը այս բառը կարդում էին աղբեր, որովհետև սովոր ենք կարդալ ձախից աջ, ու երբևէ երևի մտներովս չի անցել, որ «Ե»-ն իրականում երբ որ շուրթ ենք դառնում է «Բ»-ը, և դրա համար «Բ»-ը էին սա կարդում և այն և այլն։ Հիմա այս իմ հույսը այն էր, որ նրանք պարզապես այս կետից էին սկսում նայել, դրա համար չէին հակավորում հասկանալ։ Ինձ ասում են, որ հույսս այն է, որ այս բառերի կոտրտանքներից հետո, որ թափվում են, գոնե կարող է որոշակի պատկերացում բացվել, ավելի լայն ընկալել են դառնան նման տարերի շեղումները և խախտումները։ Ուրեմն ինչու
ինչու գրաֆիկական վեբ, բայց ոչ գրաֆիկական վեբ։ Դե պարզ է, որովհետև այո, պատումը տեղի ունենում կադրերով, կադր, բայց գրաֆիկական չէ, որովհետև պատկերներ չեն օգտագործված, օգտագործված են տառեր, որոնք տառերը ստեղծում են պատկերներ։ Օրինակ, սա ասած զինվորն է։ Ողջ զինվորը ուղղահայաց դիրքով է այստեղ, իրոքը։ Սրանք զինվորներ են։ Նույն զինվոր բառն է, բայց ուղղահայաց սա զորքն է։ Զորքը ստեղծվել է հետևյալ կերպ։ Օգտագործել եմ Adobe Illustrator ծրագիրը, որպեսզի օգտագործեմ հեռանկարի էֆեկտը։ Ստեղծել եմ մեկ բանակ, ապա այդ բանակը հայելային կերպով փոխել եմ դիրքը և դարձրել եմ դրա հակադիր զորքը։ Եվ ըստ էության դրանք նույն զորքերն են, նույն մարդիկ են, պարզապես հակադիր կողմերում։ Եվ նրանց ճակատամարտը այստեղ ներկայացված է այս երկու բանակների միաձուլմամբ։ Երբ որ հարձակվում են իրար վրա, ես պարզապես մկնիկով այս երկու զորքերին շարժել են իրար, մխրճելով միմյանց մեջ և ստացել այս ճիվաղի, գանգի պատկերը։ Սա ոչ մի ֆոտոշոփային միջամտություն չկա, սա ընդամենը պատահականություն է, սա զինվոր տարի գլխագիր, այսինքն մեծատար զտարերն են հայելային և ճիշտ, որ միաձուլվել են և դարձել կմախք, հենց ճակատամարտի ամենաբուն պահին։ Մի հետաքրքիր դրվագ ուղղակի հիշեցի տպարանից, կարծեմ մոտս գրի առա։ Ինձ մի քիչ տակ մի վարկյան գտնեմ։ Հա, տպարանի աշխատակից ասաց, հազար հատ գիրք եմ տպել, բայց ինչ չէինք տեսել, տեսանք, կյանքում առաջին անգամ կինո եմ տպում, ասաց տպարանի աշխատողը։ Զանգակի տպարանի աշխատողներն անզնորած աշխատում են, որ անհնարին անենք 5 օրում, տպենք 480 էջանոց տեղ-տեղ գունավոր գիրք ու տպարանի մղձավանջը գիրք առանց էջաթղերի։ Առավոտից երկում տպարանում են։ Կար ճամկետի պատճառը անվերջ նոր էջերի ավելացումն ու շնորհանդեսից 1 օր անց թռնելս։ Հարևան հաստոցին մեկ այլ գրքի վրա աշխատողը վերցրեց իր տպած գրքի տիտղոսաթերթն ու կարեկցանքով պահեց իմ գրքի վրա աշխատող իր գործընկերների աչքերի առաջ, որան գրված էր «Терпение тебе, человек», «Համբերություն քեզ, մարդ» ու փաղագծերում «Современная армянская проза»։ Զվարճացրեց, հիշեցրեց Գոդարի «Կինը մնում է կին» ֆիլմը, որտեղ ամուսինները կռվում են գրքերի շապիկների կծող, կտրող, ծակող վերնագրերն իրար ցույց տալով։ Շատ դիտարկիր էր տպարանի լեզուն։ Որտեղ այդ տղան երկու հաստոց կա, այդ մի փոքր հաստոցով այդ տղան է նստած, ռեփ է լսում, ու տպվում է ամեն ինչը, և իմ գրքի վրա աշխատող բանվորների հսկայական հաստոցը 4 գումներով, որ վազվզում էին աջ ու ձախ, և տեսան զվարճալի ու այդ լեզուն, որը տրել էին գրքի շապիկներով իրար հետ խոսել է, շատ հիանալի էր։ Դա ևս մեկ խոսք, և ես կարծեմ դեպքի ավարտեմ։ Ուրեմն գիրքը սկսվում է վրացերեն, շարունակվում է հայերեն և ավարտվում է ադրբեջաներեն։ Եվ վերջին խոսքս, ես շատ մեծ շնորհակալությունն եմ հայտնելու իմ մոտ ընկերոջը Հայկ Մախմուրյանին, ով ինձ հսկայական աջակցություն և օգնություն ցուցաբերեց ըստ գրքի ստեղծման ընթացքում։ Նա ինձ համար անգլերեն ասած reality check-ն էր, ես վահանին այդ պահին այո օգտագործեցի այդ խնդանալու հարցը, բայց Հայկին ես գրեթե անընդհատ այդ հարցը տալիս, որտեվ ինձ ես տեղտեղ օրինակ այո հուզվել եմ ու լացել եմ գիրքը ստեղծելիս, բայց հասկացել եմ, որ դա
կարծես այն չի ինչ որստեղ որովհետև տարեր են բարձրապես շարժվում միտեղից միտեղ մի տեսարան կա որտեղ այրին զինվորի մարմնամասերը այսինքն զինվորի մարմնամասերը ասելով բնակարան Z-ին տարբեր տեղեր թափրտված այդ տարերն են այրին այդ տարերը հերթով հավաքում եւ դասավորում էր եւ այդ որ ցույց տվեց զինվոր բառը պարկած դա նրա հավաքած զինվոր բառն էր իրական մարմնամասն իր մարմնամասերը իր իր կողքի ճիշտ դասավորությամբ տրված երբ որ ես մգնիկով շարժում եմ այդ այրուն դեպի մյուս տարը մեկ չէի դիմանում բայց չգիտեմ երբ անիմացիայից էր ասենք որ կամաց կամաց շարժում էր գլխի կոր ասենք ան մի քիչ ներքև էր իջնում ԵԵ վրայից հետո մայրն էր ընդդեղ կքած մն մի քիչ ծռում էր ու տեսնես որ պրոշները մի խոսքով Ну а табер тесаներ կայնը որ պետք է միշտ ընկերոջս հետ դու գեյ ասում ամենից նորմալը ոնց էր բայց այո մի բան հաստատ է որ այս գիրքը ինձ համար եւ տխրության եւ ուրախության մեծ աղբյուր եղել եւ նման զգացմունքային ռելիեֆները շատ կարեւոր են ինձ համար լինեն դա դեպի ներքև տանող թե դեպի վեր տանող այդ ռելիեֆը ինձ համար շատ կարևոր դեպ նմանվում է առողջ կարդիոգրամային շնորհակալություն ցնցումները երբ որ մեդիայով իմանում ես ինչա տեղ ունենում երբ որ պատմական հսկական փորձ կա հոլոկոստի եղերնի երբ որ այս ահռելի փորձը մեր հետևում է ու այս ինչ որ նորից ընթացքի մեջ է շարունակվում ան շատ ողբերգական վիճակներ ուզում եմ հասկանալ այդ այդ տարածությունը ո՞նց է ստեղծվում ինչի անպայման ինչ որ բան ասել այդ հենց թեկուս պատերազմի մասին, հա, այդ շատ է ինձ հետաքրքիր էլի։ Այսինքն ինչի չգիտեմ, փորձը խոսել մի բանի մասին, որը այդքան այդպես ազդեցի կարող է ու ինձ համար, այսինքն մարտահրավերը ոչ այնքան պատրիոտիզմի մասին ի վերջո խոսել կարողանալն է, այլ փորձել այդ սահմանը, այդ անհնարինության սահմանը։ Ես մինչ այդ ուշադրությամբ, ասենք, հետևում էի ողբերգության վերապատման, օրինակ, անհնարինության խնդիրները, օրինակ, մասնավորապես պարոն Մարկ Նշանյանի դասախոսությունների միջոցով Եվ ինձ համար միշտ շատ դժվար ընկալելի թեմա էր, որտեղ փորձում էի անկերպ դա տարբեր եղանակներով սեփական փորձի տեսանկյունից հասկանալ եւ ներկայացնել։ Ես սա կարծես այնտեղն էր, երբ այդ տեսությունների մասին էի մոռացել եւ փորձեցի խոսել, գիտեմ իմ սովորությունը երբ ինչ-որ բան տեսնում եմ եւ դա երբ որ գրող ես եւ անդադ քեզ մեջ կարծես սովորությունը, ինչ որ բան տեղի ունեմ, անպայման ինչ որ կերպ արտացոլել, դա այնպիսի մի բան է, որ տեղ ունեցավ, ես պետք է փորձեմ արտացոլել, դա ինձ համար մարտահրավեր է, արդյոք սա պիտի ինձ լրացնի, եւ եթե չպիտի լրացնի, գոնե ես կարող եմ ցույց տալ, որ այո, ես ինձ լրացնում եմ, օրինակի համար, պիտի ես գոնե կարողանամ ցույց տալ, որ այո, ես փորձում եմ, եւ սա ինձ լրացնում է, եւ դրա համար օրինակ ստեղծվեց այս գրքում ազատեղված երկու տեքստ հիմնականում պատկերներ են, եթե տեսնում եք տարերով, բայց կա երկու տեքստ այս գրքի մեջ, յուրաքանչյուր մեկ-մեկ մի-մի էջ, որտեղ կարելի է տեսնել պատերազմի կամ ողբերգության մասին խոսելու անհնարինության
արդյունքը կամ հետևանքը ինչպես կուզեք տեսնել։ Ես չէի ուզենա բացահայտել հիմա, թե ինչ մեթոդներով եմ դա գրել, ես երևի կարծեմ քեզ հետ եմ կիսվել և Վահանի և երևի երկու հոգու հետ եւս, ինձ հետ արդյոք արդյոք որքանով դա կընկալվի այդ մեկ տեքստը, այդ երկու տեքստը, անգամ այդ երկու տեքստերը իմ օրիգինալ տեքստերը չեն։ Իմ կողմից պարզապես մտահղացում է եղել այդ խոսքերի մեթոդաբանության, ընտրության մեթոդաբանությունը և դասավորելը որոշակի հերթականությամբ։ Եվ այդ երկու տեքստերն էլ կարծես փորձեն ցույց տալու այս մասին խոսելու անհնարինությունը, բայց դա ինձ համար ինքնա նպատակ չէր այդ ցույց տալը, որտեղ դա կարծես Ես փորձում եմ ցույց տալ այդ ողբերգական փորձը ասելու։ Սա այդ խոսքը ասելու ողբերգական ծախողված փորձն է։ Դրա համար ամբողջ գրքում պատերազմ բառը ինքնին չկա։ Կա դրա աղճատված կամ դրա աղճատված տարբերակները կամ դրա հետևանքները այլ նախադասությունների վրա։ Քանդված, ջարդված նախադասություններ։ Ես բանացեմ, երբ երկիտ բանոթանում էի, իսկապես ես էլ հիշեցի Մարտաշանյանի դասախոսությունները, երբ ասում էր աղետի մասին միայն գրականությունը կարող է խոսել, ու պատերազմի այն պատկերը, որ գրքի միջոցով ես սկսում էի ընթերցել, այն զգացի, որ այն ամբողջ բանավեճերը, որ պատերազմի ժամանակ ունենում էին, դրանք ոնց են փլվում, ու խոսում եմ միատ ուրիշ լեզու մեզ հետ պատերազմի մասին, որտեղ այն ամբողջ տրամաբանությունը վերանում է, տրամաբանությունն ու իրար հակառակ այդ ամեն ինչը։ Ու իսկապես ինձ ահավոր հետաքրքիր բան էր անում, այսինքն հրճվակ ասես, թե ինչ գիրք եմ թերցելու, բայց միատ ուրիշ հարց էր առաջանում, և երբ որ ես այստեղ ասեցի, թե Կարենը ամեն ինչն է արել գրքի, մի բան վաստովեցի, որ այս խեմթությունը ինքը իրաց ապսով ապտապել, ու այդ սա չգիտեմ արժել ասել ստեղ, բայց ես ուզեցի ինչի ասել, որպես մտնում այս ամբողջ խոսակցության մեջ, այս պատկերացրեք ինչ ծախս կարող լինել, չէ՞ այս գրքի, ու անես մի ամբողջ աշխատանք, այդքան նվիրված անես, և պատկերացումը, թե այս գիրքը ինչ ընթերցող ունենալու պատա, այսինքն այդ ինչ ինքնա զոհաբերություն բարգուցիչ չի, ինքնա դրսը ինչ-որ տենց մի արարքա, որտեղ չգիտես ընթերցող կա, թե չկա ընդհանրապես, և պատկերացնենք մի հատ ուրիշ բան, եթե այս ամեն ինչը կարելի չպատմեր, և մենք չմանայինք ապրիլյան պատերազմի մասին այդ հարցը, ինչպես կարող է առանց պաստորեն այդ էլ համելով, ինչպես կթերցվի այս գիրքը, այդ հարցերը քեզ համար ինչպես են պատասխանում։ Գիրքը ընդհանրապես ընթերցողը վերսնի չի մտածի երևի թե ապրիլյան պատերազմի մասին, որտեվ այդ թեման դեռ գոյություն չունի գրքի մեջ, դա ես ինչպես նշեցի, սա երբվող թեմա էր իմ մեջ, այդ սկսած օրինակի կոնկրետ իսրայելյան այդ ռմբակոչներից հետո, ես երբեք չէի կարող այդ մեթոդը գտնել խոսելու, մանդատ մեջ ես երբվում էր, ուրիշ բաներով ես բաղում, բոնաս տեքստերով ես բաղում, ընդեղ է անգամ ուզում մտցնել, բայց էլի չէի կարողանում, օրինակ դա ուզում էի համատել ատոմների հետ, որ չէ, ատոմների քվանտային մակարդակում, երբ որ մեկ ատոմը կարող է միաժամանակ գտնվել տարբեր տեղերում, և երբ դա ֆիզիկոսը հայտնաբերում է, օրինակ իր համար դա կերակույն ուրախություն և ամբողջ մարդկության համար մի ամբողջ իշխանություն ուրախություն, և դա ուզում էի համատել այն ողբերգության հետ, որ երբ հայրն է այդ ժամանակ գտնում, ասենք, իր դստեր երկու տարբեր հիվանդանոցներում, այսինքն այդ կարգի միջոցներ էի մտածում այդ ցավը արտահայտելու, այդ կոնտրաստը բերելու, բայց դա ինձ չէր հերիքում, ես դրա համար սկսեցի երևի սրան հասնել դրան, որ պետք է քանդեմ չարթեմ այդ տարերը, այսինքն այդ մեթոդներ։ Ինչ վերաբերում է ապրիլյան պատերազմին, այո, հետքը երևի թե միայն կերևա ամենավերջում, որտեղ կա ադրբեջաներեն տեքստ, և այդ ադրբեջաներեն տեքստի համար ես համագործակցել եմ ադրբեջանցի գրող Ալեքպեր Ալիևի հետ, և շնորհակալություն իրեն, սպասիբա Ալեքպեր Ալիևի, ես նա սմոտրի, ուրեմն զվարճալի նաներ, որ մենք թարգմանում էինք վրացերեն տեքստը, Լորդ Կիպանիձեի խոսքը, որ եթե կա
եթե երկու կամ մեկը ով պատրաստ է ինքն իրեն ողջ-ողջ ողնապատել ամրոցի պատի մեջ, այդ ժողովուրդն ու երկիրը անհախտ են եւ իմ խնդիրն է ուրեմն գրքի ջնջված տեսարանների հատվածում զտեղել դրա օպտիմիստական, լավատեսական եւ ինչ-որտեղ միամիտ հերքումը կամ աղճատումը այսպես, եթե կամ երկիր, որ իզորու է ազատագրել ամրոցի պատի մեջ ողջ-ողջ ողնապատված մարդուն, այդ երկիրն ու ժողովուրդը անհախտ են։ Եվ այդ Լորդ Կիպանիցեի արտահայտության աղճատումն էր, որ ես խնդրեցի Ալիևը ինձ համար թարգմանի, դրա համար ես խնդրել էի վրացի գրողի Ալեքս Չիգվինաձեին, սպասիբ Ալեքս Չիգվինաձը, որպեսի վրացերենից տեքստը թարգմանի անգլերեն, ես անգլերենից թարգմանեցի ռուսերեն, փոխանցեցի Ալեք Բերալիևին, Ալեք Բերալիևը ռուսերենից թարգմանեց ադրբեջաներեն։ Մի խոսքով, դա իմ հիմնական լեյտմոտիվը, եթե տեսնեք գրքի մեջ, պատ բառն է։ Եվ այդ պատը շատերին կարող է հարթայնացնել, ինչպես տպարանի աշխատողների մեծամասնությանը, եւ հենց դա է նպատակը։ Դա պետք է ձեզ հարթայնացնի, դա ձեզ պետք է հունից հանի։ Այլապես դուք չեք կարող դրանից զարգացնել եւ որևէ քայլ չեք ձեռնարկելու։ Չեք եմ ասում, բայց ինձ էլ նկատի ունեմ։ Այո, այսինքն կան հիմնական դրվագներ եւ հատվածներ գրքում, որ հենց այդ հիմնական առաջին գլխում, երբ որ բարերը պաստորեն գալիս են պատի ներսից, դրա համար պատի թույլ ներկով գրված խոսքը եւ վրայից պատ բառն է գնում, եւ հենց այդ նյարդայնությունն է ստեղծում, բայց ուզում եմ լսեմ, այս մարդը ինչ ասում, լավ չեմ տեսնում, դու կարող ես պատրել, ցանկություն առաջանում, ջարդել, որպեսզի լսես այդ մարդը, որպեսզի լսես, այո, եւ այդ հնարավորությունը ես տալիս եմ գրքի վերջում, եւ ես խորդ կտայի շատ միանգամից չանցնել գրքի վերջին, որպեսզի ավելի տարքի լինի ավարտը ֆիլմի համար, ֆիլմի դեպքում։ Ինչու ֆիլմ նաև ֆիլմի առանձնահատկություններից է նաև ներկայացված գրքում, գրքում կան ջնջված տեսարաններ։ Ուրեմն այդ լավատեսական հատվածը ազատագրման հետ կապված, այդ պատանուն պատի միջից ազատագրելու տեսարանը, նա ջնջված տեսարանն է, որտեղ մենք բոլորս հասկանում ենք ու դա պարզապես լավատեսական եւ միամիտ ելք է, եւ բառացիորեն մեր երկու ժողովրդների համար գոնե մինչև այսօր ջնջված տեսարան։ Հետաքրքիր բան պատահեց, որ նույնիսկ ասեցի պատա, չէ՞, ինստրումենտը իր գործը արդեն արել է, որովհետեւ եթե պատը նա ինքը, արդեն բանալ հասա դրան, որ արդյոք սա դուք գործածով ես արել եւ այլն, որ դերում պատա ու չի տես հետո ինչ արել։ Ինստրումենտը կարելի է հայերեն սուրամի ամուց լեգենդի ազատագրելու համար մյուս լեգենդին։ Ամեն դեպքում ես ինչպես որ կես գրել էի, շատ ուրախ եմ նման մտածում եղավ, որովհետև ես որպես նկարիչ հիմա չգիտեմ տեքստն այս պահին ավելի կարևոր, հա, այս դարաշրջանում նպատկերը, թե ոնց ինչ։ Արել ես ինչպես երկը երաժշտությունը ամենից բացի, հա, համաձայն եմ։ Ինձ թվում է բանը, Արաջան, սա կարելի է արել է տեքստի հետ այն բանը, որ դեմես։ Մինիկապյունը այսքան ժամանակ տեքստը որ պատկերին ինչ պատկերին ինչ ա վերել, հիմա ինձ թվում է կարելի է արել է գիտակցաբար կամ ենթագիտակցորեն արել է տեքստի հետ այն բանը, որ այսքան ժամանակ տեքստը արել է պատկերին։ Ուրեմն կարան են պատից ազատելու միակ ձևերն է, որ ես ինքը վաճառում եմ։ Պատից է պատից։ Չեք որ բանան առնի ամբողջ ժամանակ ընդդեմ այն։ Կարեն ջան, դե կամնա, սու անդած մեզ որ ես ինչպես կասեմ գիտը։ Հուսով եմ, որ ստիպված չեմ լինի երկար պատմություններ տալ, բայց եթե մենք հա ստիպված եմ։
ինձ համար միշտ օրինակ ցավալի եղել են խոսքը, որ ասում են մի նկարը 1000 բառ, ճիշտ ասած։ Միշտ ցավոտ եմ դառնալ։ Եվ երևի թե սա ներկուստ խոսել է։ Ու փորձել եմ կարծես ցույց տալ, որ իհարկե բառն էլ քիչ չէ, էլ ինքը կարող է 1000 նկար նկարարժանան եթե։ Չեմ կարծում, որ դա ստացվել է, բայց այո։ Այո, գրքում աշխատել եմ ընդհանրապես պատկեր չօգտագործել, հիմնականում հենց տարօրով են բոլոր պատկերները ստեղծված, միակ բացառությունը կրակն էր։ Արդեն մանրամասն եք տեսնեք, բառախաղերը շատ կարևոր են այս գրքի մեջ։ Կրակը կա, որովհետև մենք ունենք այրի բառ, որովհետև այրի ոչ միայն նշանակում է ամուսնուց զրկված կին, այլև այրվել բայի հրամայական եղանակը։ Այո, բառախաղերը շատ մեծ դեր են խաղում այս գրքի մեջ, և ես մեծագույնս վայրել եմ հայոց լեզվի բոլոր հնարավոր գանձերը, անթարգմանելի ստեղծագործությունը, անթարգմանելի, և վերջ չի։ Ես ասեմ, օրինակ կարող եմ բերել։ Այո, օրինակ կարող եմ բերել, ուրեմն Մարտին Լյութեր Քինգի խոսքից։ Շատ երկար ժամանակ, օրինակ, իմ մոտ այս նախադասությունը, այս խոսքը մտքիս մեջ կար, բայց չգիտեի ինչ անեմ իրաց։ Այսինքն ինձ համար շատ կարևոր է, ոչ թե ես մի հատ նախադասություն գրեմ, այդ օրինակ ջարդեմ, շրեմ, դա ինձ համար նպատակին չէր ծառայի։ Ես ուզում եմ հենց կայացած գույություն ունեցող կանգուն խոսքեր վերցնել, ճիշտ ինչպես շինություններ և մարդիկ, որոնք արդեն իրենց կյանքն են ու ապրում են, և նրանց ջարդել, ցույց տալու իսկական ողբերգությունը, ոչ թե ես պարզապես հոլիվուդյան ֆիլմերի պես ինչ-որ մի թեթևակի պատրանք շենքեր ստեղծեմ, այդ իրենց ջարդեմ ու ասեմ տեսեք դա։ Ինձ համար դա էլ կարևոր է։ Ինձ ապամար պետք է, որ լինեին հայտնի, ապամար չհայտնի խոսքեր այլ տեղերից։ Հիմա հետևյալ խոսքը, իսկ վերջում էլ մենք կհիշենք ոչ թե մեր թշնամու խոսքը, այլ մեր ընկերների լռությունը։ Անընդհատ մտքիս մեջ չէր գնում, անընդհատ ինչ անեմ սրա հետ, ոնց չարթեմ այս նախադասությունը։ Ինքը այս նախադասությունը բավականին հետաքրքիր է, բայց նաև կարող է հուզականությամբ փչացնել գիրքը ինչ-որ չափով, որտեվ շատ պարզ է ու հասկանալի ու միանգամից այո սրտին է, սրտի հետ է խոսում, և ինձ պետք է ևս մի քանի չափումներ ես խոսքի համար, որպես ես կարողանամ ընդգրկյալ գրքի մեջ, ոնց ջարդեմ ես խոսքը, որպես նոր խոսք ասեմ, և ամիսներ շանակ չէի կարում, այս նախադասությունը օրինակ ես ավելացրեմ արդեն ստեղ Հայաստանում։ Վերջապես ասացի, գիտես ինչ, պետք է հիմա գրեմ, գրի առնեմ ու հիմա աչքիս առաջ տեսնեմ ու սկսեմ ջարդել, ու երբ որ գրի առա, դա տեղի ունեցավ, ու ինչը ջարդվեց առաջինը, այլ մեր ընկերների լրությունը ընկեր բառի հոգնակիական ածանցը, սեռական հոլովով, ների։ Դա ջախջախման առաջին փուլն էր։ Դա այդ հետո արդեն ինքն է, հետո կտեսնենք, թե վերջո այդ նախադասությունից ինչ անում։ Մի խոսքով, դա փորձարարության առումով, այո, շատ հետաքրքիր փորձ էր ինձ համար, որ անընդհատ պետք է գրես ու նայես ու աշխատես վրա, փորձես, փորձ, սխալ, փորձ, սխալ, նման ևս մի արտահայտություն կար, որ չէի կարողանում գտնել գրքում զետեղելու լավագույն ձևը։ Հայտնի հայկական, ամենայն դեպս մեզ հայտնի որպես հայկական հեքիաթի խոսքերն էին, որտեղ թագավորը հայտարարում է, ով այնպես մի սուտ ասի, որ ասեմ սուտը, թագավորության սկեսը կտամ իր նրան։ Այդ նախադասությունը պետք է լիներ այն բաժնում, որտեղ իմ մոտ կա ստեր գլուխը։ Ստեր գլուխը առաջացել է նրանից, որ երբ որ այի առաջին մասնիկը պոկում ես և մնացածը հանում ես, դառնում է ստեր։ Եվ այդ բաժնում պետք է լինեին ստերի մասին ինչ-որ խոսքեր։ Ես չգիտեի ինչ սուտ գրեի։ Ինչ սուտ գրեի, որ թագավոր ասեր սուտ է ու քակն ընկներ։
Ուելի մի քանի ամիս մտածել եմ, գրեթե գիրքի ստեղծման մեջտեղներից մտածել եմ, ոչ մի լուծում չեմ գտել։ Ի վերջո հրատարակումից երևի մի քանի օր առաջ, էլի աստիկներ եք, մամուլը դեռ չեն ուղարկում, ես մի հատ փոփոխություն պետք է անեմ։ Ես ընդգրկեցի այդ նախադասությունը, եւ ըստ գրքի դրամբանության պետք է հաջորդ էջում լիներ այդ նախադասության ջախջախումը։ Ուրեմն հաջորդ էջում դատարկ էջը։ Դա այն լուծումներ։ Իսկ մենք կարող ենք մի քանի ձև ընկալվել, ինձ համար դա օրինակ կարող լինել ստիր ինքդ։ Կամ էլ իմ սև սիրտ քո վարդագույն թակավորության կես, օրինակ, իրեն։ Մի խոսքով, կարո՞ղ եմ միապել հարցնեմ, էլի։ Արդյոք երրորդ անգամ նշեցիր այդ ողբերգությունը ցույց տալու այդ խնդրի մասին։ Այսինքն ուզում եմ հասկանամ, ի՞նչ է այս գիրքը, ինչի՞ պիտի ցույց տա այդ ամբողջ ողբերգությունը, ո՞րն է իր խնդիրը։ Այսինքն դու ուզեցել ես ցույց տաս, ու այդ արել ես, ու ինքը ինչ ասել, այսինքն դու սպասում ես, որ ինչ-որ ազդեցություն ունենա։ Այդ դոմինանտությունը, որ ողբերգությունը, տեսեք, ես այս ֆորմայի մեջ եմ ձեզ մատուցում, ի՞նչ պիտի լինի, ասենք հիմիկվա մարդու հետ, ասենք տեսա այդ ողբերգությունը զգաց կամ չգիտեմ, այսինքն ի՞նչ սոցիալ, ի՞նչ մշակութային կոնտեքստի մեջ պիտի, այդ ուղերձը որ ի՞նչ պիտի անի մարդը, էլի ասենք, չգիտեմ, ըստ քեզ, ինքը որպես վավերագրություն ա մնալու, թե ասենք այդ ողբերգության հարցը, որ կաղապարի մեջ է առնվում, այսինքն ի՞նչ ես դու սպասում, ի՞նչ ես սպասում այդ մարդկանցից, որոնց որ հասնում, ասենք մոտավորապես էլի, եթե կա դրան սպասումներ։ Միգուցե գիրքը ես այդ առումով ավելի եսակենտրոն մոտեցում ունեցել, որովհետև դա այն դեպքն էր, որ պետք է պարզապես ազատվեի մեջս հավաքված այդ մնացողներից։ Հիմնական խնդիր դա է, ես պետք է դրանից ձեռք ազատվեի, թե ինչ գրի դրանից հետո, դա արդեն հետո մտածելու խնդիր, բայց ես դա մեջս չէի կարող այն։ Ունակ ընկերս, երբ որ շատ պահեր կան, երբ որ չէի կարողանում շարունակել, դեռ լուծումը չէի գտնում, տեղեր կան, որ պարզապես լուծումը չէի գտնում, թե ոնց եմ շարունակելու, պատումը չէր բռնում ինձ համար, եւ չի ինչ լուծումներ գտնել, ու ժամանակը մոտենում էր, պետք է գայ, ընկերս խորհուրդ էր տալիս, իսկ միգուցե սա թողնես, ասենք պոեզիայի ժողովածուն վերջացնես հետո նոր, վերադառնաս սրան։ Ես ասում եմ, հնարավոր չէ, ես չեմ կարող սա թողնել և զբաղվել ուրիշ բանով, մինչև սա միջիցս դուրս չգա, ես չեմ կարող շնչել։ Հիմա թե ինքը ինչ կբերի այլ մարդկանց, ինչ կասի, դա արդեն հետաքրքիր իհարկե թեմա է մտածելու համար, բայց դա ինձ համար ճիշտ ասած այդ պահին չի եղել մտածելու կամ մտահոգվելու մեծ առիթ, ինձ պարզապես միջիցս պետք է դուրս գա։ Եվ ես ինձ համար օրինակ այս առումով շատ կարևոր էր նաև Պոլ Վալերիի այն խոսքը, որ պատերազմը դա իրար չճանաչող մարդկանց սպանդն է, հանուն այն մարդկանց, ովքեր իրար ճանաչում են, բայց իրար չեն սպանում։ Ու ես ճիշտ այդ նախադասությունը չեմ մտցրել մեջը, որտեղ մեջը պատերազմ բառը կար, բայց ինձ համար դա նաև շատ կարևոր խոսք է, և ես փորձել եմ այս առումով ընդգրկել նաև ադրբեջանական կողմը, և ուղղակի չէ ուզենա բացահայտել գրքի ավարտը, չնայած երևի շատ է թերթեցիկ արդեն, բայց այնտեղ այո, երկուսը կոչ է, որ պատի մեջ ոչ թե ինչ-որ ազգությամբ հայ կամ ադրբեջանցի պատանի է, այլ պատի մեջ մարդն է,